Italiens Lieri Chmai Kokopus, Shizan Sarda, Arkauta Ragaza, Mirakis Castrolas. Վարգետիլշի սամխետրո դասախրեպիս մցխովրեպլեպի գուշին ձլիերի ապետքեպիս մամգաղվիձը, սացխովրեպելի կորպուսիս սադարբազոշի խել խումբարաշի ագդես, պիրվելի սարդուլիս դերեպանշի ամդրոմդ է արձ աշտիլասի Հապետքեպաց ինչ մամաղալի կամատի ուծղոդա, սավարահուդոտ նասվա մամակասեպ շորիս էրդ էրդ մակ որպուսից ինշեգրեպիլեպս սիտմերի շորած խոպա միաղենա, շեմդեկի թավիս բինաշի ավիդա, դա մեսամես արդուրիդան կվեմո Սամի բիչ եմ իխո տաճրելի էրդի իկիտան շեմոյի խանես արվիցի սայիտանի սատտա իճրած կոնքրետ ոլատ որի եկ դոյի կուգանումդ կոմարեղ բաշի, որի բիչի ես էրդի գոնզե իխո մակրամ ու խլզե կոնտասակմատ Սավարաուդո դամնաշավ է սամարդալ դամցորեպ մատղես ծխել գալզէ դաղակավ ես, թումսա ամդրոմդ է դաղուտ գենելի է, սայիդան խոնդամաս էրգետ է սիստեմիս խել խումբարա, որմուծտա որիցրիս բրալ դեպուլիս Սակմիանովի շեսախև Հազարալ է բուլից դա խելքումբարավինց կաղսսնա, նաքիրեպ չերան շեմոս ուլեպի դա սախելի դա գարիտ դա ասնովովիտ ադգիլովրի ու խաղխի վերցնում բերերա։ Իս ադամիան եմ ինձ խելքումբարա իսրոլա, իսի ծարիս ամկորպուս Դաշավեպու մամակացտագան էրդերթի դավիտ դեմետրաշվիլիա, ոտձտարվածրիս մամակացի ամ կորպուսշից խովրոպս, կադավուդեբելի օպերացի շեմդեկիս ամտել հոսպիտալշի էքի մեպիս մետուալ ուրեովիս կեշրջեպ Հավումի բի գուզետա բիրուլի, դամ խոլդան պոլդր բիլիք սովիլ է բի գոտազիան է բուլի, պացինց չավուտար դա բիրվելի դախմարը, բա դամ ուշավ դա չիրիլով է բի։ Սասրապոցասիտ չավուտար դա օպերացի է բիր, ամե միշուն ծիրը սաչինով է նադակ կամշլելի կունթեպի, իսը տերպիս կամշլելի դա թիտեպիս կամշլելի, տեվանձ է իկոմ, այս իդա ներույ ազիան է բուլի, ուծխոսխեղուլ է բիկո, եկուսի ուծխոսխեղուլի ամողեղուլի ճրլով է բիտ Վարգետիլշի մոմխդարս շինագան սակմետա սամինիստրոյի ձիևս, բրալ դեպուս ռոմելսած ուծղեբա դամամ ձիմեբել գարեմոյ բեպշի, գանձրախմ կլելոբիսմ ծտելոբաս է դավեբա, թե կուսմետի դան ոծ ծլամդ